Հայաստանի Հանրապետության կառավարությունը իդեմս գյուղատնտեսության նախարարության պետպատվերի շրջանակներում իրականացնում է անասուններին մի շարք վարակիչ հիվանդություններից պաշտպանող միջոցառումներ։ Այդ միջոցառումներն իրականացվում են գյուղատնտեսության նախարարության անասնաբուժասանիտարիայի և բուսասանիտարիայի ծառայությունների կենտրոն, պետական ոչ առևտրային կենտրոնի, Գեղարքունիքի մարզային մասնաճյուղի անասնաբույժ մասնագետների կողմից։ Հանրապետությունում անցկացվում են ընտանի կենդանիների շրջանում վարակիչ հիվանդությունների կանխարգելման միջոցառումներ։ Մարզերից ամենամեծը Գեղարքունիքն է, այստեղ կան 120 000 խոշոր եղջերավոր և 100 000 մանր եղջերավոր անասուններ։ Հիշեցնենք, որ 2017 թվականի փետրվարին գյուղատնտեսության նախարարությունը 2,554,101 քանակության միայն տաբաղի դեմ պատվաստանյութեր ձեռք բերել Ռուսաստանի Դաշնությունից մեկ միավորի արժեքը 138 դրամով, պայմանագրի արժեքը կազմել էր 352,465,938 դրամ։ Պատվաստանները սկսել են դեռ գարնանը մարտ ամսից, արդեն ավարտման փուլում է, ամբողջ Գեղարքունիքի մարզում պատվաստվել է արդեն 100 000 կիլո խոշոր եղջերավոր կենդանիներ և 80 000 մանր եղջերավոր կենդանիներ, մնացել է փոքր գլխաքանակ մանր եղջերավոր կենդանիների այրյան հետազոտելու համար։ Եվ արդեն հորթերի կրկնակի պատվաստանը իրականացնում դաբաղի վանության նկատմամբ, որը բոլորը վերահսկվում է տեսչական կառույցի կողմից։ Ընտանի կենդանիները պատվաստվում են հիմնականում այն հիվանդությունների դեմ, որոնք հանդիպում են Հանրապետությունում և կարող են փոխանցվել նաև մարդուն։ Դրանք են բրուցելոզ, դաբաղ, սիբիրախտ և այլն։ Անասնաբուժության մեջ ես նշեմ, որ ամենակարևոր պայմանը պրոֆիլակտիկ միջոցառումներն են։ Եթե պրոֆիլակտիկ միջոցառումները կատարում ես, դու ամբողջ ամառվա շրջանում հանգիստ ես լինում։ Պետությունը այդ վակցինաները տալիս է ժամանակին։ Մենք էլ վակցինաները համապատասխան պայմաններով տեղափոխում ենք տեղամասեր։ Այս ամսին մնում է կատարել հորթերի դաբաղը և մի փոքրել ոչխարի արյունները, մնացած միջոցառումները կատարվել են։ Անասնապահների համար պետության օժանդակությունը շատ կարևոր է, և անասուններն են ժամանակին պատվաստումներ անցնում և իրենք են գումար խնայում։ Շատ լավ է, դա օգուտ է ամեն ինչին, թե անասունին, թե ժողովրդին, թե աշխատողին, շփում է, դա կաթի հետ վար շփում է, շփում է, դա շատ ապացնի հիվանդություններ են, իտմի, որ ես ասի, թե խշխժան, թե սիբիրախտը, թե անայսա, բրասիլոզը, թե տիպերկուլոզը, այդոնք մեն ապասնի վանդություններ են մար։ Մեկ այսա կարուն արում վերց է, մեկ էլ այսա աշունը, մեն ինչ նորից կարուն աշուն ծմեր էտ, մենք սրսկվի, նորից ամեն ինչ տեղը տեղին կլնի։ Որ 11 թվականից, երբ որ գյուղը մեր կառավարությունը իր վրա վերցրեց այս պարտականությունները, սա ինչ-որ մասով թեթևացնում է գյուղացու հոգսը, որտև մենք գիտենք բոլորս, որ գյուղացին անվճար ունակ, անա չի կարող այդքան պատվաստումների, պատվաստանյութի համար գումար դա։ Ամեն ինչի սրսկում է անում է, ամեն դեմ հիվանդության, մեր հիմար էլ լավ, որ հիվանդությունը չբռնա մեզի, ենկախ հլում ենք տիբերկուլոզ երեսը մինչեր, երեխեքի կաթը խմում են, օգտվում են, հիվանդությունը լավ է, որ բրծնում է։ Մարզում աշխատանքները վերահսկում է Հայաստանի Հանրապետության գյուղատնտեսության նախարարության սննդամթերքի անվտանգության պետական ծառայության Գեղարքունիքի մարզային կենտրոնը։ Մինչև 1 տարեկան և 1 տարեկանից ավել անասունների պատվաստումները կատարվում են տարբեր կերպ։ Սիբիրախտը տարին պատվաստում է, եթե խոշոր է, ասենք մի տարեկանից բարձր է, պատվաստում է մի անգամ, 12 ամիս նա իմունիտետ ունի, իսկ եթե նա մատղաշ է, մինչև ասենք մի տարեկան դառնալը 2-3-4 անգամ պատվաստվում է։ Նույնը դաբաղ ասենք մեծահասակներին տարին 2 անգամ է պատվաստվում, 6 ամիսը 1 միջումով, իսկ մատղաշը 3 ամսականից սկսվում է 3-4 անգամ, մինչև դառնում մի տարեկան։ Այս աշխատանքներին հետևում է շրջանի մեր վերադասը։ Շատ լավ քայլ է ձեռնարկել պետությունը, ասենք ամեն պատվաստումը մեր համար է օգտակար։
Եսիրեր եմ անասնապահությունը, եսա 8 տարի ես անասնապահությունը զբաղվում։ Միաժամանակ այս տարի նաև պետպատվերի մեջ ընդգրվել է նաև ձիերի Սիբիր ակտիվանդությունը, որը նույնպես պատվաստում են անասնաբույժների կողմից։ Մինչ այժմ համաճարակաբանական ի վիճակը կայուն վիճակում է, չունենք որևիցե հիվանդություն, վարակիչ հիվանդություն, միջոցառումները գնում է ըստ պլան ժամանակացույցի, որը իջեցվում է գյուղնախարարության կողմից։ Մինչև հունիսի վերջ անասնագլխաքանակի բոլոր տեսակի պատվաստումները մարզում կավարտվեն։ Արփինե Մինասյան, Արգան Պողոցյան, Գեղամաուր։